Աբսուրդը այն ա, որ Արմենին, դե տեսեք հլը սրանց քինախնդրության աստիճանը, Արմենի մահվանից հետո Մնացական Մարտիրոսյանը այն նույն Մացոն, Մացո չնեղանաս, ես քեզ դիմում եմ Նիկոլի, Նիկոլն էր հայկական ժամանակում ես աշխատել եմ, որ դու դատում էիր Նիկոլին, տեղից ա մնացել Մացո, հետ մահու Արմենին ճանաչում ա մեղավոր։ Դուք պատկերացնում եք սրանց Ես մի հատ ինձ հարց տամ էլի, պարոն Նահապետյան, այդ մարդը, օրինակ, Մնացական Մարտիրոսյան կամ ասենք Նարեկի դատավորը, էդ էլ ա, չէ՞, հենց սա քաղաքական այդ բանը պեչատներ խփում էլի բոլորին, կամ այն Դոլմազյանը, կամ մյուսները, եւ ամենագերագույնը այս Մնացական Մարտիրոսյանը, սրանք ինչ են մտածում։ Մտածում են Նիկոլը հավերժ ա, ինչ են մտածում, թե մտածում են մյուս իշխանության ժամանակ էլ կասեն, դուք ում եք ուզում դատեք, կասեք դատենք, մենք պեչատենք ու այդպես հավերժ կմնան էլի։ Իրանք չեն հասկանում, որ ոչ միայն քրեական պատասխանատվության, այլև իրանք հանրային հասարակության մեջ իզգոյ են ելնելու։